Շիրակ աշխարհի իմ հարազատներ ջան, ձեզանից ողջունում եմ բոլորիդ ևս մեկ անգամ, շնորհակալություն։ Ես, ինչպես գրեթե ամենօրյա ռեժիմով իմ, մեր բոլորի խնդրանքն է, այն ինչ տեմպ որ տվել ենք, այդ տեմպով շարունակենք, մի բան էլ ավելացնենք։ Ինչպես բազմիցս նշել ենք, 26 թվականի հունիսի 7-ի ընտրությունները լինելու են Հայաստանի Հանրապետության պատմության կարևորագույն ընտրություններից մեկը, եթե ոչ ընտրությունը, որովհետև, այսպես ասած, հա կոնին տրված է Հայաստանի լինել չլինելու հարցը։ Մենք բոլորս էլ գիտենք, որ Հայաստանի զարգացումը, մեր հայ մնալու, մեր եկեղեցու իր ուրույն ու կարևորագույն տեղում գտնվելու միակ շանսը այն է, որ մենք լինենք ճիշտ ուղու վրա, մենք լինենք ճիշտ մարդու կողքին, ու ես վստահ եմ, ոչ թե որ մենք այստեղ ենք գտնվում դրա համար եմ ասում, մենք ունենք միայն մեկ ընտրություն, ու բոլորս գիտենք, որ այդ ընտրությունը հենց այստեղ է, այդ մարտը հենց այստեղ է։ Եվ ուրեմն Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ, վարչապետ։